Հիսուսը իր խոսքում ասում է, որտեղ 2-3 հոգի հավաքվեն իմ անունի համար, ես այնտեղ եմ նրանց մեջ։ Եվ ես ուրախ եմ, որ դու եկել ես այստեղ ոչ միայն լավ ժամանակ ունենալու, այլ Հիսուսի հետ հանդիպում ունենալու։ Դա տենց է, թե չէ։ Ով է եկել ստեղ Աստծո հետ հանդիպում ունենալու, ով է եկել ստեղ տիրոջը փառաբանելու, երկրպագելու ու ուրախանալու Աստծո արքայության մեջ։ Գիտես, մենք բոլորս ստեղ ենք Հիսուսի համար, ամեն։ Գիտես, մեր ճամբար, մեր կոնֆերանսի խորագիրն է, ես օրինակ եմ։ Օրինակ, գիտես, որ սենց թենց դու օրինակ ես, ով գիտի դրա մասին։ Գիտես, մենք ամեն մեկս ինչ-որ մեկի համար օրինակ ենք։ Բայց հարցը ստեղ է, ի՞նչ օրինակ եմ ես։ Ես այսօր ուզում եմ խոսամ, գիտես, սրա մասին, որ մենք հասկանանք, որ գիտես, ուզենք թե չուզենք, մենք օրինակ ենք։ Կամ լավ բանի մեջ, կամ վատ բանի մեջ։ Օրինակ, եթե եղել է քո կյանքում, որ դու ինչ-որ մի հատ արար կանես, վատ արար կանես, ու մեկ էլ մեկը տեսնի ու ընդ օրինակի, սովորի քո արած վատ արարքը։ Ում կյանքում է եղել։ Օրինակ, իմ կյանքում է եղել, սխալ բան եմ արել, ու կողքից մարդիկ տեսել են ու սովորել են դա։ Գիտես, որ հետաքրքիր է, չէ՞, որ մենք շատ արագ կարող ենք վերցնենք վատ բաները։ Օրինակ, նայում ես Instagram-ում կամ ինտերնետում ինչ-որ պրանքներ են անում մարդիկ, ու դու միանգամից ընդօրինակում ես դա։ Վերցնում ես ու սկսում ես դա անել։ Լինում է, չէ՞, որ տեսնում ես մեկը մեկին քո կողքին ասես, սկսում է ծաղր անել մյուսին, դու միանգամից միանում ես ու սկսում ես ծաղր անել իրան։ Գիտես, այդ նշանակում է, որ քո կողքինը քո համար օրինակ եղավ, որ դու վերցնես իր չար օրինակը, իր վատ օրինակը ու դու էլ նույն ձևի գնաս։ Օրինակ, ում կյանքում է տենց եղել։ Գիտես, մեր բոլորիս կյանքում է լինում է։ Իսկ լինում է, որ ասենք տեսնես մեկը ինչ-որ մի բարի բան անում ու դու միանգամից վերցնես իր արած բարի բանը ու դու ես սկսես անել այդպես։ Հիմա նայեք, մենք այս երկու օրվա ընթացքում նայելու ենք։ Գիտես, այն որ գրած է, ես օրինակ եմ։ Գիտես, մենք պետք է հասկանանք մի բան, ի՞նչ օրինակ ենք մենք։ Ի՞նչ օրինակ եմ ես։ Ես ուզում եմ այսօր Աստվածաշնչից երկու պատմություն ենք նայելու, շատ երկար չեմ քարոզելու, բայց երկու կարևոր բանի մասին եմ ուզում խոսամ։ Առաջինը, առաջի պատմությունը գրված է Հովանեսի ավետարանի մեջ, 6-րդ գլուխ, 9-րդ խոսքում, ով իր հետ ունի Աստվածաշունչ ստեղ, ով է բերի Աստվածաշունչ։ Ուրեմն ուզում եմ, որ դու բացես, թե քո հեռախոսով կլինի, թե գիրքը բերած կլես Աստվածաշունչը, բացես Հովանեսի ավետարան 6-րդ գլուխ 9-րդ խոսքը։ Ու նայեք, այստեղ խոսում է, գիտես, մի հատ պատանու մասին, մի տղայի մասին, ով ամբողջ Իսրայելի մեջ այդ ժամանակում, որտեղ որ Հիսուսն էր, 5000 հոգի տղամարդ կային հավաքված, չհաշված կանանց և երեխաներին, դարավ օրինակ ուրիշների կյանքում հրաշք լինելու համար։ Հիմա նայեք, տեսեք ինչ է գրած այդտեղ։ Հիսուսը հավաքվում է, ժողովրդին քարոզում է, և ինչ է տեղի ունեմ, տեսնում է ժողովուրդը սոված է, և աշակերտներին ասում է, նստացրեք ժողովրդին, և չեմ ուզում սոված արձակեմ իրանց, բաց թողեմ իրանց, և կերակուր տանք իրանց։ Եվ հանկարծ աշակերտներից մեկը գալիս է, ասում է, որոշակի այսքան չափի գումարի կերակուր, ասում է, հերիք չի, բավական չի իրանց, որ դեից տանք։ Եվ գալիս է աշակերտներից մեկը Հիսուսի, ու գիտես ինչ ասում, նայեք, Հովանեսի ավետարան 6-րդ գլուխ 9-րդ խոսքում, տես, ասում է, այստեղ մի տղա կա, որ 5 գարի հաց ունի և 2 փոքր ձուկ, բայց սա ինչ է այսքան մարդկանց համար։ 5 հատ գարի հաց կա ու 2 փոքր ձուկ, դու պատկերացնում ես, օրինակ, հլե եկեք մտածենք, 5 հաց 2 ձուկը, նորմալ, սովորական, որ ասենք, սենց նայենք առանց հրաշքի, քանի հոգի կարա ուտի, օրինակ, քանի հոգի կուտի, հլը պատկերացրեք, դու ունես 5 հաց, 2 ձուկ, քանի հոգու կարաս հյուրասիրես այդ 5 հացը 2 ձուկը, դուք 3-ով, ստեղ ասում են, մենք 3-ով կուտենք, 5 հաց 2 ձուկ, 3-ով կուտենք, էլ ինչ տարբերակներ կա, քանի հոգի, 9-ը քանի հոգի կուտի, 9-ը որ սոված լինի մենակ կուտի, ոչ մեկի էլ չի կարա կիսվի, էլ ուզում եմ մի քանի հոգի, ասա, 7 հոգով կուտեն, իրանք կարան 7 հոգով, 4 հոգով, էլ, լավ, մաքսիմում սենց ասեմ, որ շատ սենց ուզենք, մի 10 հոգի, համաձայնես թե չէ։ Բայց գիտեք ինչ ա լինում, նայեք, այս տղու
5 հաց 2 ձուկը երբ որ հայտնվում է Հիսուսի ձեռքերի մեջ 5000 հոգի չհաշված կանանց ու երեխաներին մոտավորապես ասենց ասեմ չ շատ չասեմ բայց մոտավորապես գոնե 10000 հոգի կերան ու կշտացան գիտեք այդ պատանի տղեն այնտեղ կարար լիներ մարդ որ էլի ունենար հաց կարար լիներ ես մտածում եմ որ կարար լիներ Բայց ինչի հենց այս տղու հացերը վերցնում, որտեղ ինքը մարդ էր, որ տվեց Հիսուսին դա։ Ինքը տվեց Հիսուսին ու Հիսուսը հրաշք արեց ու բոլորը կերան ու կշտացան։ Հիմա նայեք, շատերը կային, որ նստած ու մտածում են։ Տենաս ինչի ես իմ հացը չտվեցի, ես էլ իմ հացը տայ, ես էլ իմ ձուկը տայ։ Բայց գիտեք այս տղեն ինչ արեց այս պատանին, օրինակ դարձավ։ Միգուցե իր կողքը կային մարդիկ որ ասում էին ու մտածում էին ու խոսում էին ասում են լսի բա որ ես տամ բա ինձ ինչ մնա բա ես ինչ եմ ուտելու միգուցե ես տողու մոտ խոսում էին ասում են մի տուր թող մնա հեսա մեկը բացա թողելու կգնանք առանձին մենք իրար հետ մենակով կուտենք էտի մեկը որ տաս այսքանին չի հերիքելու հենա թող մնա մենք մոտիկներով մեր ընկերներով կգնանք միտեղ կնստենք ու կուտենք բայց գիտեք ինչ այս պատանի են այս տղեն գիտեք ինչ արեց տվեց Հիսուսին Այն ինչը որ ինքը ուներ։ Այն ինչ որ իր ձեռքերում կար եւ օրինակ դարձավ մեր բոլորիս համար, նայեք, հիմա այս պատանի տղեն ինքը չկա։ Այս պատմությունը տեղի է ունեցել մոտավորապես 2000 տարի առաջ։ Այս պատանի տղեն հիմա չկա, բայց իր օրինակը միչեւ հիմա պատմվում է ավետարանի մեջ գրված Աստվածաշնչի մեջ գրված ու ես ու դու լսում ենք ու տեսնում ենք ոնց պետքա լինենք մենք։ Ու վերցնում ենք օրինակ։ Հիմա պատկերացնում ես դու քո կյանքում ինձ ապրես, որ տարիները անցնեն, բայց մարդիկ խոսան քեզանից։ Որ մենք ոչ մեկս այս երկրի վրա չենք, բայց քեզանից խոսան ու ասեն, գիտես, այս մարդը պատմության մեջ հետք թողեց։ Գիտեք, սա մի օրինակ է, մյուս օրինակը, որ ուզում եմ խոսամ, դա Դանիելն էր։ Ո՞վ է լսել Դանիելի մասին, հեչ ծառայությունների ընթացքում կամ ինչ որ միտեղ ով է լսել Դանիելի մասին։ Հա, նայեք, շատերս լսել ենք Դանիելի մասին եւ գիտենք։ Գիտեք Դանիելը որտեղ էր։ Գերության մեջ էր։ Այսինքն պատերազմ էր տեղի ունեցել ու Դանիելին իր ընկերների հետ գերի էին տարել։ Ու Դանիելը սովորական պատանի չէր։ Ինքը բարձրաստիճան իշխանական տոհմից եկած տղա էր։ Ու գիտես նման մարդկանց հետ լավ չեն վարվում գերության մեջ, բայց Դանիելը Աստծո առաջ շնորհք էր գցել երեխեք։ Ու թագավորի հրամանով գիտես տարվել էր որպեսի թագավորական պալատում ապրեր, թագավորի կերակուրից ուտեր, այն կերակուրից ինչը որ ուտում էր թագավորը Նաբուկոդոնոսոր թագավորը եւ սովորեր իրաց այդ երկրի լեզուն ու գիրը։ Բայց նայեք ինչ անում Դանիել ասում է իր սրտում որոշում է կայացնում որ իրան չպետք է բղծի այս աշխարհի կերակուրներով ու այդ որոշումը երբ որ Դանիելը կայացնում է իր սրտում իր ընկերները Միսակը Սետրակը Աբեդնակովը նույնպես այդ որոշումը կայացնում են հիմա ես գիտեք մենք ապրում ենք չէ՞ այս աշխարհում դու ամեն օր շփվում ես ուրիշ մարդկանց հետ, որ Աստուն չեն ճանաչում, չգիտեն, չունեն այն արժեքները, ինչը որ դու ունես։ Իրանք ուրիշ արժեքներով են ապրում, իրանք իրանց խղճի, իրանց կամքի, իրանց մտքի թելադրանքով են ապրում, ապրում են նրանով, ինչ որ իրանք սովորացնում են։ Շատ ժամանակ դու զարմանում ես, ինչի են իրանք այդպես ապրում։ Ու գիտես ինչ են անում, այդ մարդիկ կարան սաղորը քեզ թելադրեն, թե դու ինչ ես։ Կլինի դպրոցում, կլինի բակում, կլինի քոլեջներում տարբեր տեղեր մարդիկ որ առանց Հիսուս Քրիստոսի են ապրում ու գիտես այդ ժամանակ ինչա տեղերում դու տենում ես իրանք ինչ որ բաներ են անում ու հանկարծ դու ելես ուզում անես տեսնում ես որ մեկին ծաղրում են մեկին գիտես ձեռ են առնում նվաստաստում են կողքինին դասարանում ինչ որ սենց գրուպիրովկա կի են չէ բաժանվում թմերի խմբերի թե մենք եկեղեցում ենք տենց անում ինչ որ սենց թմերի ենք բաժանվում մեկ էլ հանկարծ մեկը մեր թմից չի լինում մենք սկսում ենք ծաղրանենք ու դառնում ենք վատ օրինակի պատճառ ուրիշների համար բայց աստված ուզում է որ մենք ոչ թե վատ օրինակի պատճառ լինենք այլ աստված ուզում է որ մենք
բարի օրինակ լինենք շատերի համար։ Բարի օրինակ լինենք շատերի համար։ Դրա համար երեխեք, գիտեք Աստված այսօր մեր մեջ ուզում է դնի, որ մենք որոշում կայացնենք, որ չար բաներից հեռու մնանք։ Ոնց որ Դանիելը որոշում կայացրեց, որ այն ինչը որ իր Աստծո օրենքով չի, իր Աստծո պատվիրաններով չի, այն ինչը որ սխալ է իր Աստծո առաջ, ինքը չի մտնելու դրա մեջ ու չի ընդունելու ու չի անելու այդ ամեն ինչը, ինքը որոշեց, որ չի կպնելու դրան։ Ու երբ որ ինքը էդի որոշեց, իր անգերներն էլ ոգևորվեցին, նայելով Դանիելի որոշումը, ասենց քաջալերվեցին ու ասին, մենք էլ ենք միանում քո հետ այդ որոշմանը, ես էլ ձեր չեմ առնելու իմ կողքիններին, ես էլ ինձանից փոքրերի վրա ծաղր չեմ անելու, ինձանից թույլերին չեմ տրորելու, ես էլ եմ որոշում կայացնում, չար բաների մեջ ընկերակցություն չանեմ ոչ մեկի հետ, որոշում եմ կայացնում, բարի գործ եմ, որոշում եմ կայացնում, երբ որ մեկը նեղված է, իր կողքը լինեմ, իրան բարձրացնեմ, ես էլ եմ որոշում կայացնում, եթե մեկի համար դժվար է, ցավոտ է, իր հետ լինեմ, անցնեմ, օգնեմ, որ ինքը անցնի այդ վիճակի մեջից։ Ու տեսեք, այդտեղ որոշում են կայացնում, ու ասում են, մենք չենք ուզում մտենք այդ երակուրից։ Այսինքն չենք ուզում, ոնց որ այս աշխարհի մարդիկ են վարվում, մենք չենք ուզում այդպես վարվենք։ Ոնց որ այդ թագավորական սեղանից մարդիկ օգտվում են, այս են անում են, մենք չենք ուզում այդի վարվենք։ Հիմա այդտեղ հարցը էս այրեխին։ Մեր աչքերի առաջ ինչ օրինակ ենք մենք վերցնում։ Մենք ուսենց թե նենց նայ օրինակ ենք։ Դու գիտես, որ այն, որ դու գալիս ես եկեղեցի, այդ արդեն օրինակ է։ Դու գիտես, թե ոնց որ դու քեզ պահում ես, երբ որ մարդիկ իմանում են, որ դու եկեղեցի ես գնում, հավատացյալ ես, բայց դու քեզ չես պահում ունենց, ոնց որ պետքա պահես, կլինի դպրոցում, տանը, ծնողների մոտ, եկեղեցու ներսում, բակում, քոլեջում, քո ինչ-որ խմբակներում, որ դու գնում ես, եկեղեցի գալով, բայց դու չես պահում քեզ ունես, ոնց որ Աստծո խոսքն է պատվիրում, այդ նշանակում է, որ այն օրինակը, որ ես ու դու ընտրել ենք լինելու բարի, լավ օրինակ, չի համապատասխանում մեր ապրած կյանքին, նշանակում է, որ մեր կյանքում բաներ կա պիտի փոխվի։ Ու որոշում կայացնելը հենց էսա, որ մենք որոշում ենք կայացնում, որ մենք ապրենք այն օրինակի հիման վրա, որ ընտրել ենք։ Հիմա պատկերացնում ես Դանիելը իր սրտում որոշում կայացներ, որ չպտի ուտի, բայց ուտեր։ Բայց ուտեր։ Դրա համար սիրելիներս, նայեք, կարևորը մեր կյանքում ոչ թե մենակ որոշումներ կայացնենք, մենք կարանք ամեն օր լավ որոշումներ կայացնենք, ամեն օր, համաձայնես թե չէ։ Օրինակ ով է արթնանում ու որոշում, որ հեսա գնալու է ու ինչ-որ մեկին նեղացնելու է ու ցավացնելու է, կա ստեղ տենց մարդ, չկա, փառք Աստծուն, որ չկա, մենք միշտ որոշում ենք կայացնելու, կայացնում, որ զարթում ենք, որ այսօր լավ բաներ պիտի անենք, բարի բաներ պիտի անենք, պիտի ուրախացնենք պապային, մամային, չէ, դպրոց գնալու ենք, պիտի լավ օրինակ լինենք ընդ է, բայց ստացվում է, հա, միշտ է ստացվում, թե լինում է, որ մեկը չի ստացվում, լինում է դեպքեր, որ չենք կարում պահենք, ու մոտ է լինում, որ օրինակ չի ստացվում, գիտես իմ մոտ էլ է երբեմն լինում, որ լավ բաներ են որոշում անեմ, բայց չի ստացվում, բայց ինչ, ասում ես, դե լավ, իմ մոտ էլ չստացվեց, վսյո, ես երևի իմ համար չի, ես չեմ կարա, թե ջանք ես անում, որ մեկա ես պիտի կարենամ, մեկա ես պիտի հասնեմ նրան, որ վատ բան ինձանից չպտի դուրս գա, որ չար բան ինձանից չպտի դուրս գա, որ ես չպտի տեսնեմ, երբ որ մեկին նեղացնում են, գնամ կանգնեմ նեղացնողների կողքը, այլ պիտի այդ մեկի համար կանգնեմ ու թույլ չտամ, որ իրան նեղացնեմ, երբ որ մեկին ծաղրում են, ես չպտի դառնամ այդ ծաղրողների հետ ծաղրող, այլ պիտի դառնամ մեկը, որ կկանգնեցնեմ ծաղրը, որ իմ պատճառով մարդիկ էլ չեն ծաղրի, իմ պատճառով, իմ վարքի պատճառով մարդիկ չար բաներ չեն անի մեկը մյուսին, հասցեին մեկը մյուսի համար։ Դրա համար սիրելիս, ես ուզում եմ, որ մենք որպես Աստծո զավակներ որոշում կայացնենք ու կարենանք պահենք մեր որոշումը,
օրինակ լինելու, բարի օրինակ լինելու, ոչ թե չար օրինակ լինելու, վատ օրինակ լինելու, այլ բարի օրինակ լինելու, որովհետև Աստծո խոսքում նույնպես գրված է, որ Պողոս առաքյալը գրում է ու ասում է, բայց լավ է, որ բարի բանում նախանձավոր լինենք ամեն ժամանակ եւ բարի բաները վերցնենք ու պահենք մեզ մոտ ու թե ինչ են անում մեր կողքինները վատ իմաստով, վատ բաներում, եկեք չդարձնենք իրանց մեր կյանքում օրինակ ու իրանցից օրինակ չվերցնենք, այլ լինենք մարդիկ, որ մենք ընդեղ որտեղ որ կանք, մենք լինենք պատճառ, որ մարդիկ նայեն մեզ ու բարի օրինակ վերցնեն մեզանից, որովհետև դու Աստծո զավակ ես, դու Հիսուսինն ես, ու դու պետք է նայես Հիսուսին ու ապրես Հիսուսի հետ, ամեն։ Դրա համար կխնդրեմ, կանգնես ոտքի, ու մենք իրար հետ աղոթք ենք անելու, Սուրբ Հոգին օգնի ինձ ու քեզ, որ մենք կարենանք ամեն ժամանակ բարի օրինակ լինենք, մեկս մյուսի համար, բարի օրինակ լինենք մեր ընտանիքում, մեր ծնողների հետ փոխհարաբերության մեջ, շփման մեջ, վերաբերմունքի մեջ, մեր ընտանիքում, լավ օրինակ լինենք մեր քույրերի, եղբայրների համար, լավ օրինակ լինենք մեր դասարանում, լավ օրինակ լինենք եկեղեցում, լավ օրինակ լինենք ես Բաքում, ընդեղ որտեղ որ մենք ապրում ենք, ու լավ օրինակ լինենք մեր երկրում, ամեն, որ մարդիկ նայելով մեզ չասեն, տես հավատացյալը, բայց ինչ էր անում, եկեղեցի են գնում, բայց նա ինչքան վատ բառ ասես օգտագործում են, ինչքան չար բան ասես իրար անում են, ինչ ասես խոսում են իրար հետևից, այլ երբ որ նայեն ու ասեն, իրանք հավատացյալ են, իրանցից ոչ մի չար բան դուրս չի գալիս, ամեն, եկեք աղոթենք իրար հետ, սիրելի Հիսուս, ես քո առջև եմ կանգնած, եվ ես այսօր որոշում եմ կայացնում, օրինակ լինել ոչ թե չար բաներին, այլ բարի բաներին, խնդրում եմ քեզ, օգնիր ինձ, որ ես կարողանամ պահեմ իմ որոշումը Հիսուսի անունով, ամեն, ամեն, Փառք Աստծո,